Դեռ դպրոցական տարիքից երազանք կար, որ ես կարողանամ ստեղծել մի ապրանքանիշ, որը հենց կոչվի իմ ազգանունով Չարչյան. Որպես հոբի սկսեցի զբաղվել փայտի փորագրությամբ։ Պատրաստում էի հուշանվերներ, դեկորատիվ կահույք եւ շատ այլ տարբեր փայտե իրեր։ Առաջին անգամ ձեռքի փայտե ժամացույց ընդ որում նկարով տեսել եմ բանակում ծառայության տարիներին։ Երբ որ բանակից եկա, ցանկություն կար ժամացույց սարքելու։ Առաջի ժամացույցը պատրաստեցի ընկերոջս համար։ Արամի ձեռքում եկ տեսան առաջի ժամացույցը, աշխատանք հավանելով եղան առաջի պատվերները։ Եվ այդպես աստիճանաբար ներգրավեցի այդ գործում։ Ընկերս այն միակ մարդկանցից է, որ հավատում էր այս գործի հաջողությանը, և միասին կարողացանք ստեղծել մի այնպիսի ապրանքանիշ, որը կարող եմ ասել հաջողություն ունեցավ, ստացվեց այն, ինչ ուզում էր լիներ։ Ժամացույցները պատրաստում են հայկական եւ արտասահմանյան մի շարք էկզոտիկ ծառատեսակներով։ Շատ կարևոր է փայտի ընտրությունը։ Պետք է փայտը հնարավորինս չոր եւ ամուր լինի, որպեսզի հետագայում բացառեն փայտի ճաքելը, դեֆորմացվելը եւ այլ փայտին բնորոշ հատկանիշներ։ Թվատախտակը պատրաստելիս օգտագործում են բնական քարեր, բնական ծաղիկներ, ծառի արմատներ, ոսկեր եւ շատ այլ տարբեր բնական նյութեր։ COVID-ի շրջանում, երբ որ պատվերներ ավելի քիչ էին, մենք որոշեցինք նախաձեռնել մեր արվեստանոցի պատրաստումը։ Դրանով ժամանակը ավելի ռացիոնալ օգտագործեցինք եւ կարողացանք մեծ գործ կատարել։ Այսօր ունենք արվեստանոց, որտեղ կարողանում ենք հյուրեր ընդունել եւ ցույց տալ, թե ինչպես են պատրաստում ժամացույցները։ Յուրաքանչյուր ժամացույցի, յուրաքանչյուր նոր գործի հետ ու անընդհատ ինչ-որ նոր բան սովորում ես, ավելի կատարելագործում, ավելի առաջ գնում։ Այս աշխատանքը ինչքան էլ որ ին բիզնեսը լինի, ինձ համար նախ եւ առաջ հոբի է։ Երբեք նպատակ չեմ ունեցել եւ չեմ ունենա իմ քաղաքից դուրս գալու։ Իմ գործում եղավ մի այնպիսի շրջան, որ արդեն սկսեցին տարբեր այլ քաղաքներից, վարձերից մարդիկ այցելել Վանաձոր, որպեսզի գտնվեն իմ արվեստանոցում, տեսնեն եւ գնել իմ ժամացույցները։ Ես դրանով մեծ հպարտությունից զգացի, մտածեցի, որ ես իմ փոքր գործով կարող եմ նպաստել նաև իմ քաղաքի, Վանաձորի ቱրիզմի զարգացմանը։ Յուրաքանչյուր մարդ պետք է նախ սիրի իր աշխատանքը եւ չմտածի շատ գումար աշխատելու մասին, պետք է միայն մտածի իր գործը լավ անելու մասին, եւ եթե իր գործը լավ անի, հաջողություն կլինի։